Հայ ժողովրդի վաղեմի բարեկամը Երևանում միշտ սպասված, չրայլորեն սիրված եւ գնահատված մեծ երաժիշտն ու հայտնի բարերար է։ Մի ամբողջ կյանք մեկ գրքի էջերում Օրակուլ հրատարակչությունն ամանորյա սպասված եւ գեղեցիկ անակնկալ է մատուցում ընթերցողներին, նրանց գնահատմանը ներկայացնելով Սոլոմոն Վոլկովի «Զրույցներ Վլադիմիր Սպիվակովի հետ» գրքի հայերեն թարգմանությունը։ 75-ամյակներ սեպտեմբերին ու իհարկե գիրքը մի քիչ ուշացավ, պետք է Հոբելյանին միանգամայն դուրս գար, բայց ստացվեց, որ աշխատանք ավելի շատ էր, քան թե սպասվում էր։ Գրքի հեղինակը երաժշտի 5 տասնյակից ավելի տարիների բարեկամ Սոլոմոն Վոլկովը խոստովանում է, Սպիվակովը հավերժական առեղծված է, բայց այս գրքում անկեղծ ու մտերմիկ զրույցների միջոցով փոքրինչ բացվել են նրա հոգու դռները։ Սպիվակովյան հայտնություններով ու նոր բացահայտումներով լեցուն է գիրքը, վստահեցնում է հրատարակիչը։ Իմ համար նորովի է բացվել Վլադիմիր Սպիվակովը, երբ որ ես կարդում էին դեռևս ռուսերեն, հետո հայերեն լեզվով։ Այս գրքում ամեն ինչ հավաքված է մի տեղում ու կա իր ամբողջ կյանքի ուրվագիծը։ Գրքի հայերեն թարգմանության գաղափարը ծնվել է դեռ 2 տարի առաջ, երբ Ռուբեն Իշխանյանը Մոսկվայում առաջարկ ստացավ այն ներկայացնել հայերեն, որը թարգմանական եւ խմբագրական տքնաջան աշխատանք էր պահանջում։ Իհարկե կային շատ մասնագիտական խնդիրներ, բարդություններ, որոնց մասին մենք անընդհատ խոսում ենք առաջին հերթին թարգմանչի հետ, ով մասնագիտությամբ երաժիշտ է բնականաբար, եւ հրատարակչի հետ, ամեն ինչ անում ենք, որ շահեր թարգմանությունը, եւ կարծում եմ արդեն հայ ընթերցողը պետք է ասի, որ շահել ենք։ Երկու երաժշտի երկխոսությունից ծնված գրքի թարգմանության հարցում հրատարակիչը կարևոր է համարել երաժշտ թարգմանչի աշխատանքը, որը հաջողությամբ իրականացրել է Երևանի կոնսերվատորիայի դոցենտ Սահենիկ Մաղաքյանը։ Որոշակի ընդհանրություններ կա երաժշտության հետ, դա խոսքի հնչողությունն է, այն նրբերանգը, այն տեղը, որտեղ որ նա պիտի գտնվի նախադասության մեջ, դա շատ մոտ է երաժշտական ֆրազայի կառուցվածքին։ Այնպես որ նոր բացահայտումներ արեցի ինձ համար եւ դա շատ հետաքրքիր փորձ էր։ Ցավոք, գրքի էջերից դուրս է մնացել Սպիվակովի երկարամյա բարեկամությունն ու հոգևոր եղբայրությունը Հայաստանի հետ։ Նա առաջինն էր, որ բարձրարժեք երաժշտություն հնչեցրեց աղետի գոտում, տարիներ շարունակ բարեգործական տասնյակ նախագծերով աջակցեց հայ ժողովրդին և հայոց ցեղասպանության 100-ամյակի հիշատակի մեծ համերգով իր ձայնը միացրեց շխտողականության դեմ պայքարին, վերստին ապացուցելով, որ հենց մշակույթով են ներդաշնակվում մարդկանց տարանջատող սահմանները։ Հիմա բարեկամի այս ծանոթ ու սիրելի կերպարին զուգահեռ հայ ընթերցողը կարող է բացահայտել վիրտուոզ երաժշտի, մարդու, փիլիսոփայի ու աշխարհաքաղաքացու բոլորովին նոր կերպար։